Հայաստանի Հանրապետության արդարադատության նախկին նախարար ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արփինե Հովհաննիսյանը վերջերս բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հաճախ է հրապարակումներ անում, որում երևում է նախկին նախարարի էլեգանտ և յուրօրինակ տեսքը տարատեսակ միջոցառումների ներկայանալիս։ Արփինե Հովհաննիսյանը ունի քույր և նրան երկուսով բավականին նման են իրենց մայրիկին, ներկայացնում ենք լուսանկարը։ Նշենք, որ շուտով նախկին նախարարի առաջնեկը Նարեկը կդառնա 1 տարեկան։ Նախկին նախարարը չի հրապարակում որդու ամբողջական նկարը, սակայն պարբերաբար հրապարակումներ է անում փոքրիկի մասնակցությամբ թաքցնելով դեմքը։ Հիշեցնենք, որ վերջինիս ամուսինը բժիշկ Արշակ Մնացականյանն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։